Ծնողները շատ ճիշտ բան արեցին, որ գնացին ցույց արեց. They need to protest, they need to make the noise, and then we come and we cover it and we show it. But we also have to show the other side because that's the way news works. Որն ես փորձում ներկայացնել քո երեխաներին։ I'm a mother and of course I have my personal beliefs and my own moral stance, but that's completely irrelevant. Դաժե չգիտի այդ մանրամասնությունները եւ պետք չի իմանա։ Այսօրվա աշխարհը արդեն լուրջ փոփոխությունների է ենթարկվում։ If we as journalists, all of us understand what our niche is, and if we can represent our communities in a positive way, then that's the most authentic thing we can do. Հայ լինելը օգնել թե խանգարել է քեզ։ Երկուսն էլ։ Բայց հայերին չսիրելը ամերիկացու համար դժվար չի։ Չես կարող օրինակ ամերիկյան TV էկրանից ասել մեր թշնամին մեզ ջարդում է։ Իհարկե չէ։ Ես ամերիկացի եմ, բայց հոգով հայ եմ. When it comes to the professional aspect, you are American. Այդ ճանապարհի դժվարությունները արդյոք կոտրել են, հիասթափեցրել են։ Առավոտից մինչև գիշեր նկարում էի 50 pound camera ուսիս վրա, ես էլ 115 pound, շատ դժվար էր։ Տիրելի մարդու կողմից աջակցությունը ինչքանով է կարևոր մասնագիտական հաջողությունների հասնելու համար։ Մենք նախ եւ առաջին իրար շատ լավ ընկերներ ենք։ Էլլինա Աբովյանի net worth-ը 1 միլիոնից 5 միլիոն։ Ես չգիտեմ սա ով ա գրում։ I've worked very hard for a very long time. And now I want to do what is going to fulfill me on a deeper level. Հենց հիմա հիշեմ։ Տարիքից ա գալիս վրիճան։ Եթե ինձ պատվիրեին կազմել աշխարհը փոխող մարդկանց ցանկ, առաջին հորիզոնականներում ես կպահեի լրագրողներին, որովհետև մեր կռիվը արդարության կռիվն է։ Այսօր իմ տաղավարում ամերիկահայ ամենահայտնի անուններից մեկն է՝ լրագրող հաղորդավար Էլլինա Աբովյանը։ Բարև Էլլինա ու բարի գալուս VIP տաղավար, ի դեպ ուզում եմ շնորհավորել առաջին կին հյուրն է VIP տաղավարում։ Բարի գալուս։ Շնորհակալ եմ, բարև վրիճան, շատ զգացված եմ։ Միտում չկար իրականում դրա մեջ, մենք փորձում ենք աշխարհը փոխող մարդկանց գտնել, խոսել ու բացահայտել նրանց մոտեցումը տարբեր հարցերի ու VIP-ն հենց այդ միտումը ուներ նաև ցույց տալ ամերիկահայ այն մարդկանց, ովքեր իրենց միջավայրը փոխում են, ովքեր փորձում են արդարության կռիվ տալ, ովքեր գյուտեր են անում, ովքեր մեր ապրած ժամանակների հերոսներն են եւ լրագրողները ամենաառաջին հերոսներն են, ովքեր ոչ միայն ամեն րոպե իսկապես հերոսանում են, այլ նաեւ ստեղծում են այդ հերոսներին։ Շատ քիչ ես ինտերվյուներ դու տալիս, ուզում եմ հիմա սկզբից հասկանալ ինչ տրամադրություն ունես, վերջապես դու ես պատասխանելու հարցերի։ Տրամադրությունը շատ լավ է, ճիշտ ասած, որտեվ ինձ սա շատ ավելի հեշտ է, որտեվ չեմ պատրաստվել, ուղղակի ստեղ եմ, որ մենք զրուցենք, մենք իրար արդեն քանի տարի ճանաչում ենք, սա դրա հետ գալիս է վստահություն, եւ շատ ուրախ եմ, որ կարող ենք սենց նստել եւ զրուցենք։ Սիրով, նաեւ ես գիտեմ, որ քո օրը շատ շուտ է ավարտվում եւ շատ շուտ է սկսում աշխատանքային օրը հայաստանցիների համար հիմա դա շատ շոկային կլինի, բայց քո աշխատանքային օրը սկսվում է առավոտյան 2-ին, 3-ին, 4-ին, 5-ին, հա։ Ոնց ես պատրաստվում։ Փորձեմ շուտ քնել, որը որ շատ դժվար է։ Կարծում եմ հենց դաստիարակությունը դա է, որ շուտ քնեմ, որ կարողանամ շուտ արթնանալ, բայց հենց որ արթնանում եմ, արդեն ոնց որ ես իմ ռուտինը ունեմ, ես իմ schedule-ը ունեմ, email-ն եմ ստանում, որ գիտեմ արդեն թեման է տորվա, որտեղ պետք է գնամ, ինչ պետք է անեմ, եւ արդեն ուղեղը սկսում աշխատել, ես չեմ մտածում, որ հոգնած եմ կամ շատ չեմ քնել, ուղղակի օրը սկսում եմ, արդեն 13 տարի է ես այս գործի մեջ եմ, սովոր եմ։ Արդեն ընտելացած, պատրաստված, արդեն գիտես, ինչ ես անելու հաջորդիվ, սովորաբար լրագրողների կյանքում որոշակիությունը բացակայում է։ Ուզում եմ հասկանալ երիտասարդ կին լինելով հանդերձ, ունենալով ընտանիք, երեխաներ, որոնց մասին դեռ կխոսենք, ոնց է ստացվում կազմակերպել եւ միշտ պատրաստ լինել հատկապես հաշվի առնելով, որ որոշակի ոչինչ մեր մասնագիտության մեջ չկա։ Այսօր այս պահին կարող ենք զանգ ստանալ, հասնել դեպքի վայր, միտեղ, որը հեռու է օրինակ մի քանի ժամ։
Hence գործը դա է, that's the discipline. Որ you enter into an environment which you know nothing about, and that's the skill to take a piece of information and turn it into something that it's going to be interesting for people. So that's what we do. It's how our brains work, it's how we're trained, and it's exciting. Yeah. Ես նայում էի հարցազրույցները, երբ պատրաստում էի մեր հանդիպմանը ու հետաքրքիր է, որ որքան էլ սահմանափակ են հարցազրույցները քո, դու սովորաբար շատ հարցազրույցներ չես տալիս, բայց միևնույն է շատ տարողունակ են եւ մասնագիտության առումով եւ նաեւ մի հետաքրքիր կարեւոր բան նկատեցի, որ քեզ շատ են հետևում որպես role model, մեկը ով կարողացել է վերջապես ամերիկյան ամենամեծ շուկաներից մեկը, իսկ ամբողջ Կալիֆոռնիան երկրորդ մեդիա շուկան է ամբողջ Միացյալ Նահանգներում, գրավել այն ճանապարհով, որը դու ես արել։ Ես ուզում եմ այդ փորձը այս զրույցի ընթացքում կիսենք մեր հեռուստադիտողների հետ, շատերը վստահ եմ հետաքրքրված կլինեն, բայց նաև ուզում եմ դու պատմես, ինչպես ստացվեց KTLA մուտք գործելը եւ այդ ճանապարհի դժվարությունները արդյոք կոտրել են, հիասթափեցրել են, թե այնուամենայնիվ դա քեզ համար սևեռում էր։ Ճանապարհը դժվար էր եւ երկար էր, ճիշտն ասած, որտեվ եթե որպես journalist ուզում ես աշխատես Լոս Անջելեսում, պետք է սկսես փոքր քաղաքներից, որտեղ որ դու կարողանաս experience-ը ձեռք բերես, հասկանաս գործը, սխալը, միջև ճիշտը, So ես սկսել եմ այս գործում San Luis Obispo, շատ փոքր քաղաք, Northern California, այնտեղից գնացել եմ Fresno, 2 տարի այնտեղ եմ ապրել, Fresno-ից փոխվել եմ San Diego, այնտեղ եմ 2 տարի ապրել, աշխատել, հետո նոր վերջում ընդունվել եմ KTLA։ Դա հենց այդ վերջի փոփոխությունը շատ հեշտ ստացվեց, որտեղ ես քանի տարի արդեն աշխատում էի ինձ վրա, շատ էի փորձում, որ գործը հասկանայի, որ ճիշտ անեի, որ մի օր կարողանայի այստեղ աշխատեի, որտեղ իմ ընտանիքն է այստեղ, իմ ընկերությունն է այստեղ, Էլլին ոնց որ իմ տանն է, ես ուզում էի հետ գա այստեղ։ Եվ շատ ոնց ասեմ, it's not that common, որտեղ հենց journalism-ի գործը LA-ում շատ քիչ է այդ գործերը, պատկերացա մենակ 20 հոգի է, չէ՞ որ աշխատում է։ Դրանից ավելի շատ կա դերասան, դրանից ավելի շատ կա չգիտեմ, millionaires, չէ՞, so շատ դժվար է հենց այդ գործի մեջ մտնել, it's very selective and it's very competitive and it's very difficult, բայց ոնց որ ես իմ նպատակը ունեի, դրա այդ ուղղությամբ եմ միշտ աշխատել, so երբ որ ես San Diego-ում եմ աշխատում, գլխավոր general manager-ը Los Angeles-ի, KTLA, եւ ինքը գլխավոր general manager-ն էր San Diego-ի, so մի օր ինքը եկավ, Եվ ասեց, որ ինձ քանի տարի արդեն նայում են, իմ գործը շատ են հավանում, ուզում են միանգամից ինձ տեղափոխեն LA։ Եվ այդ ոնց որ չի հավատում, որտեղ ես քանի տարի աշխատել եմ, ես պատրաստ էի դեռ քանի տարի տանջվեի, բայց ոնց որ կարծում եմ, որ դու կենտրոնանում ես մենակ քո գործի վրա, չես կարող սպասես, ինչ կարող լինի։ Ես նաև գիտեմ, որ Ֆրեզնոյում աշխատելու տարիներին, եթե սխալվեմ, խնդրում եմ ինձ ուղղիր, ես գիտեմ, որ Ֆրեզնոյում աշխատելու տարիներին լրագրողի հաստիկ չի եղել եւ որպեսզի դու մտնես այնուամենայնիվ այդ ոլորտ, պատրաստակամություն ես հայտնել լինել նաեւ օպերատոր, կամերաման, ով որ ինքն իր աշխատանքը նկարելու է, հավանաբար նաեւ մոնտաժելու է, հավանաբար նաեւ հաղորդելու է, այսինքն մարդ նվագախումբ, ով կարող է ինքնուրույն ապացուցել, որ ինքնուրույն ամեն ինչ կարող է տիրապետում է այդ մասնագիտություններին։ Ինչու էր այդ սևեռումը քեզ մոտ, ինչու էր այդքան սիրում ժուրնալիստիկան ու ի վերջո ստացվեց օպերատրությունը թե ոչ։ Ստացվեց եւ I was a camera operator as well. Բայց գիտես ինչն է հարցը, որ մի բան շատ ձգտում ունես եւ գիտես որ դու այդ վերջի պահին պիտի հասնես, դու քեզ համոզում ես որ դու ամեն ինչ կարաս անես որ հասնես այդ դրան։ So news director at Fresno-ի ստուդիայում իրանք journalism-ի opening չունեին։ So ես իրան email արեցի, ես կգամ որպես cameraman կաշխատեմ, մենակ թող կողքից էլ reporter լինեմ։ Ու համաձայնվեց։ Դա ամենադժվար գործն էր եւ միջև մա ոչ թե փոշմանում եմ, բայց իրոք դժվար էր, որտեղ պատկերացա առավոտից մինչև գիշեր նկարում էի 50 pound camera ուսիս վրա, ես էլ 115 pound, շատ դժվար էր։ Եվ անծանոթ տեղեր էի գնում, վտանգավոր տեղեր էի գնում, ու այս այդ ժամանակ 27 տարեկան մենակ էի ապրում Fresno-ում, այդ ամենը շատ դժվար էր, բայց ոնց որ նպատակս էդ էր, սրտիս մեջ էդ էր, որ պիտի տենց է պիտի լինի, պիտի ես իմ նպատակին մի օր հասնեմ։ So այդ քանի տարին տենց անցավ, բայց անցավ, it's okay։
Ինչ որ դժվար է, I think մարդու համար է, եթե կարաս դու conquer it, ուրեմն դա շատ է ասում քեզ մասին։ Ու դրանից հետո դու կարաս արդեն ուրիշ բաներ հասկանաս, որ դու կարող ես անես։ Ինչը հասկացար, գիտես, մոտավորապես նույն ճանապարհն ենք անցել։ Այդ ժամանակ 16 տարեկան էի ես, երբ առաջին անգամ այնքան շատ էի ուզում հեռուստաընկերությունում աշխատել, որ համաձայնեցի աշխատել տեխնիկական անձնակազմի ասիստենտ շատ փոքր մեկը, ով ընդամենը տեխնիկի կամ օպերատորի շնուրն է պահելու, լարերն է պահելու, բարձրախոսը ձեռքին պահելու է մինչև լրագրողը գա, հա, այսինքն պրիմիտիվ ամենատարրական աշխատանքն էի անում, որովհետև երազում էի էկրանի համար։ Ուզում եմ նաև դու ասես, ինչու ես երազել այս աշխատանքի մասին, հետաքրքիր է, որ հանդիպեցի քո պատմություններից մեկին, երբ ասում էիր, որ 5 տարեկանում ես առաջին անգամ տեսել հեռուստատեսային տաղավարի ձևական մոդելը, որը քեզ գայթակղել է, գրավել է, որն էր պատճառը, ինչը սիրեցիր այս աշխարհում։ Ճիշտ է։ Որոշ բաներ անգլերեն ասեմ, քանի որ ինձ ավելի հեշտ է։ It was a school field trip and it was a career day. Yes, փոքր տարիքից I've always loved movies, television, news. As an immigrant child, that's all you have. You know, your parents don't have a lot of money to take you places, so you watch TV. And I fell in love with movies. I fell in love with television, with actors, with anchors. It's just the way they presented themselves, especially in the 80s, it was very glamorous. Հետո I think 5 տարեկան էի, it was a class field trip. Գնացել էինք ստուդիա, որը որ երեխեքի համար սարքած ամեն ինչ մանկական վարիանտով, տենց դասատուի սենյակը կա, այդ ստուդիան կա, journalist-ների համար կա, fireman-ների սենյակը։ So ես հենց որ տեսա այդ լույսերը, այդ բաները, ասի, okay, մի օր պիտի սա ես էլ անեմ։ Ու տենց մեջս մտավ փոքր տարիքից։ Իհարկե տարիների ընթացքում միտքս փոխեցի, ուրիշ բաներ փորձեցի, բայց հետո վերջում հետ եկա ոնց որ այդ մի հետաքրությանը, այդ մի նպատակին։ Մեդիան ինչով է քեզ գրավում։ Գիտես, շատ հաճախ երբ մենք անդրադառնում ենք տարբեր թեմաների, հատկապես քեզ նման լրագրողները, ինձ նման, քեզ նման լրագրողները, ովքեր կոնկրետ առանձնացված դաշտ չունեն, առանձին field չկա, որտեղ իրենք մասնագիտացած են, այլ ընդհանրական անդրադառնում են տարաբնույթ թեմաների, շատ դժվար է մասնագիտության մեջ կայուն հոգեվիճակով մնալ։ Ես վստահ եմ դու լուսաբանել ես եւ ահաբեկչական ակտեր, որոնք տեղի են ունեցել այս տարիների ընթացքում, լուսաբանել ես սպանություններ, հանցագործություններ, հարձակումներ, ցույցեր, տարբեր թեմաներ, հա։ Ինչն է առավել շատ քեզ գրավել մեդիայում։ Արդյոք եղել են պահեր, երբ հոգնել ես, մտածել ես, որ այնուամենայնիվ սա այն ճանապարհը չէր, որին կուզեիր, թե սիրել ես միշտ եւ փորձել ես քեզ հանգստացնել։ Հենց դա ճիշտ ասացիր, հանգստացնել։ Կապ չունի ինչ գործի մեջ ես, չէ՞, միրիա լինի, թե բժիշկ լինես, թե փաստաբան լինես, թե ռեստորանում աշխատես, ամեն օր կարա հեշտ լինի, կարա բարդ լինի, լիբոյ գործն է իր պլասերը եւ մայնուսներ ունի։ So ինձ համար հենց այդ է, ես ինձ հանգստացնում եմ օրվա վերջում։ Հասկանում եմ ինչ էր լավ այսօրվա, ինչն էր վատ այսօրվա եւ ինչն է իմ ոնց որ my motivation to carry forward։ Վերջին հաշվում ես շատ եմ աշխատել, որ հասնեմ այս պահին։ So չեմ կարա թողեմ, ինչա թե մի հատ վատ օր էր կամ որ պատմությունը շատ դժվար էր, այդ պարզա կլինի, բայց ես փորձում եմ այնց անեմ, որ if I can get over that hurdle, then I go to the next chapter, I go to the next page, and that to me gives me more than that difficulty of that situation. Մի առիթով նշել ես, ինձ համար սա կարիերա է, մարդիկ այսպես են ինձ ճանաչում եւ ես ընտրել եմ այս ճանապարհը, որը շատ դժվար է։ Բառացի փորձել եմ թարգմանել անգլերենից, հարցազրույցներից մեկում է այս տողերին հանդիպել, ինձ շատ դուր եկավ քո մոտեցումը, որ մասնագիտությունը դու ես եւ դու հենց այդ մասնագիտությունն ես, այսինքն այնքան եք ներաճել իրար մեջ, որ դրանով փորձում ես նաև հանրությանը ներկայանալ ու այդպես էլ քեզ ընկալում են մարդիկ։ Ինչ էներգիա ու ինչ ժամանակ ես ծախսում մասնագիտության վրա։ Հենց դա, ես չեմ տարբերություն դնում էլ, որովհետև 13 տարի այս գործի մեջ եմ չհասված ուսումը։ So արդեն
հիմնական իմ adult կյանքը նվիրված է եղել այս գործին, ոնց որ նույնիսկ իմ նստելու ձևը, խոսելու ձևը, ինձ ներկայացնելու ձևը, ամեն ինչ կապված է իմ գործի հետ։ It's very performance based, դու էլ գիտես, չէ՞, մտածել ես, ասենք, մի բան ինֆորմացիա է քեզ գալիս ու շատ արագ ուզում ես process անես ու այդ հետ փոխադարձ պատմես։ Այդ ամեն ինչը becomes part of who you are։ Ես հիմա որ մարդկանց հետ խոսում եմ, նկատում եմ հարցեր շատ եմ տալիս, չէ՞, որովհետև դա ինձ համար արդեն սովորական է, օրինակ չեն հասկանում, ինչի է այս աղջիկը այսքան հարց տալիս մեզ, կամ սենց փորձում համոզի ամեն ինչ, որովհետև դա է իմ կյանքը, դա է իմ ամենօրվա կյանքը, որ ես ինֆորմացիա պիտի չէ բանանեմ, հայտնաբերեմ։ It just becomes part of who you are. It's part of your character. And I like that part of my character because it's fulfilling. And at the same time, it gives you a platform. It opens doors for you. It commands respect. It's given me so much more than I think I've given it, or at least I try to give it. So I can never disagree with the fact that this is so much of who I am. Սա նաև մեզ մի կարևոր խնդրի առաջ է կանգնեցնում, որքան էլ շատ ենք ստանում ինֆորմացիան, մենք այսպիսի մի բնավորություն ունենք, վստահ եմ դու էլ կունենաս, ստուգել ինֆորմացիայի հավաստիությունը, ստուգել սկզբնաղբյուրը, ստուգել դրա արժեքը արդյոք ինքը պիտանի է այս պահին, թե մի քիչ հետո կհաղորդենք, հա, այս ճանապարհը կմեկնաբանես, կա պահանջ առաջինը լինելու, կա պահանջ էքսկլյուզիվը հաղորդելու, ինչ պահանջներ կան, որոնք եւ դու ես քո արժեվ դնում, եւ նաեւ KTLA-ն է, միգուցե պահանջում կամ միգուցե դա ձևն է աշխատանքի, որն է առաջնայինը ձեզ համար։ Ես գտնում եմ կարևոր չի լինել առաջինը, բայց կարևոր է լինել ճիշտ, որտեվ հատկապես հիմա ժողովուրդը շատ կասկածամիտ է հենց մեդիայից եւ journalism-ից։ So ես շատ եմ մտածում ոնց պիտի ես պատմություն ասեմ, ոնց պիտի մոտենամ, ում հետ պիտի խոսեմ, ոնց պիտի ներկայացնեմ, որտեվ հենց պատմությունը անում ես դա ապրում է միշտ։ Եվ դա ինձ հետ կարող է գա մի օր։ So ես շատ լուրջ եմ դա ընդունում։ Ինձ եւ միշտ email են անում, message են անում, զանգում են, թեմաներ են ուզում տան, որ զբաղվեմ, չէ՞, ես այդ թեմաներով։ Ես շատ անգամ 90%-ը չեմ համաձայնվում, որտեվ այդ պատմությունը ոնց ասեմ, պիտի այնպես բացատրես, որ երկու կողմն է հասկանա։ Եվ մեկը որ շատ is very passionate about something, իրանք մենակ իրանց կողմն են տեսնում, բայց իմ գործը հենց դա է, որ երկու կողմը կանեմ բացատրեմ։ Եթե ես չեմ կարող երկու կողմը բացատրեմ, կապ չունի, ես համաձայնեմ թե համաձայնվեմ, կարա ամենատահաճ թեման լինի, բայց եթե ես երկու կողմը չբացատրեմ եւ ճիշտ չբացատրեմ այդ ամեն ինչը իրանց բաներով with its backing and evidence and proof and everything, ուրեմն ես չեմ մոտենա, որտեվ իմ ռեպուտացիան ինձ ավելի կարևոր է, քան թե լյուբոյ թեմա։ Կապ չունի, այդ կարող է անես եւ առաջի story-ն լինի եւ դրանից լիքը ուշադրություն ստանաս, այդ ուշադրությունը կարող է մյուս օրը լրիվ հակառակը ստացվի, եթե դուրս գա որ դու սխալ ես։ The trust is very important to me. Լավ, մենք սովորաբար խոսում ենք մեդիայի մասին ավելի ընդհանրացակ, քննարկելով ժամանակակից մեդիան եւ այլն, բայց հայկականը տարբերվում է։ Առնչություն ունեցել ես հայկական մեդիայի հետ կամ թեկուզ ուղակի կարդալ, ծանոթանալ կամ ուսումնասիրել կամ աշխատել երբևէ հայկական մեդիայի հետ առնչություն ունեցել ես։ Նախ եւ առաջին հայերեն չեմ կարող կարդալ եւ գրել, ափսոս, բայց ճիշտ ասած ես հայերենով չեմ մտածում, ես անգլերեն եմ մտածում, հետո նոր հայերենով խոսեմ, թարգմանում եմ, so ինձ համար շատ դժվար կլինի որ հայկական մեդիայի մեջ աշխատեմ։ Սա հարցնում է իզուտ շարունակության համար շատ տարբեր են հայկական լրատվամիջոցները, հայկական մեդիան գլոբալ աշխարհից շատ տարբերվում է։ Ես որքանով գիտեմ, KTLA-ը անկախ է, որևէ քաղաքական ազդեցություն չունի եւ պարտադրված քաղաքական օրակարգ չունեք, այսինքն ազատ եք հաղորդելու ցանկացած իրադարձության եւ երևույթի մասին։ Ինչն է կարևորում խմբագրությունը ձեր աշխատանքում եւ ինչն է կարևորում առհասարակ մեր շրջապատող աշխարհում, որն է առաջինը հաղորդելու ձեր նյութը։ Local news, որ ես եմ անում, չէ, վերաբերվում է մեր news-ը Southern California-ի ժողովրդի համար։ Երբեք չի լինում political agenda։ Political agenda-ն շատ անգամ գալիս է CNN, Fox News, ABC, որտեվ իրանք their network mentality is very different։ Local news-ը ոնց է ներկայացնում է local news, ինչ որ կատարվում է հենց ստեղ, հենց Hollywood-ում, հենց, Southern California։ Մենք չունենք ընդհանրապես a political stance եւ ոչ մի անգամ չի եղել, որ ինձ boss կամ producer ինձ ասի այս ուղղությամբ ներկայացրու news-ը կամ այն ուղղությամբ ներկայացրու։
ամեն ինչ մերը նայում ենք ինչն է ամենակարևոր ժողովրդի համար, ինչի է սա իրանց կարևոր, ինչի է պետք է իրան առավոտը սա այս նյուզը լսեն, նոր տնից դուրս գան։ So ես այտենց եմ ամեն ինչ մոտենում եւ մենք նայում ենք հենց Southern California-ի ժողովուրդը կաղա հայերին էս մի պատմությունը շատ կարևոր լինի, բայց Southern California-ի 20 միլիոն ներկայաց չէ, ապրողներին կարևոր է դա։ Մենք այտենց ենք ամեն ինչ մոտենում։ Եվ ըստ դրա որն է կարևոր թեմաները կարող ենք հիմա ներկայացնել ու առանձնացնել, որոնք են կարևոր մեր միջավայրի մարդկանց համար այն թեմաները, որոնք դուք հաղորդելու եք առավոտյան։ Առավոտյան նյուզը շատ անգամ իրանք նայում են, ասենք, հատկապես հիմիկվա ժամանակ։ Social media-ով դու կարող ես մի հատ պատմություն տեսնես, չէ՞, բայց դու չես նայում, չես կարդում հենց այդ մանրամասնությունները։ Այդ ամենամեծ story-ների մասին ենք մենք խորանում, որ դու կարող ես միտեղ տեսած լինես, բայց պատմությունը իրոք չգիտես։ So մյուս օրը հենց առավոտը դու միացնում ես TV-ին, օ, լսել է ես, այդ երեք մեկը խոսացել էր, չէ՞ դրա մասին։ So մի քիչ ուշադրություն դարձնեմ, որ իրոք միտքը հասկանամ այս պատմության։ So morning news մենք ավելի վերաբերվում ենք general stories, ինչ որ ամենակարևորն է, ինչ որ դու ուզում ես լսես, որ հետո դու գնաս մեկին պատմես կամ it's more lifestyle, part of general knowledge of what you want to know։ Դրա համար մենք ավելի շատ politics and բաներ չենք մոտենում, որտեվ հասարակ մարդկանց համար դա այդքան կարևոր չի։ Իրանց կարևորը, I don't know, Անմիջական առաջին առնչության հարցերն են, չէ՞, ամենակարևորը։ Ես վերջին շրջանում շատ ակտուալ էր կրթական ոլորտի հարցերից մեկը, խոսքը սեռական դասյարակության դասավանդումն է դպրոցներում, ուզում եմ քեզ իրականում շնորհակալություն հայտնել օբյեկտիվ ու երկու կողմին ամբողջապես լուսաբանելու աշխատանքների համար, որովհետև նայում էի տարբեր տեսակի հրապարակումներ LA Times-ում, տարբեր հեռուստաալիքներով մեր հեռարձակման ենթակա եւ սուբյեկտիվությունը կար։ Քեզ համար այդ թեմայի անդրադարձը, իսկ դա բավականին աղմկոտ թեմա էր, որը մինչև հիմա շարունակվում է, բողոքի ցույցեր տեղի ունեցան, մարդիկ մեկը մյուսին ծեծում, ջարդում էին, անվանարկելով, մոտեցումը որն էր այս հարցում եւ շահերի բախում կար արդյոք, թե չէ, որպես մայր անձնական վերաբերմունք եւ որպես լրագրող անձնական վերաբերմունք։ Ես շատ ծնողների հետ եմ խոսել այս թեմայի մասին եւ իրոք կա դեպքեր, որը որ սխալ է, որը որ that needs to be investigated on a confidential basis with the school board. So դա ես չեմ կարող դրա մասին խոսել, բայց ինչ որ հասնում է ցույցերին, ծնողները շատ ճիշտ բան արեցին, որ գնացին ցույց արեցին, որտեվ հիմա school board-ը եւ ընդհանուր Los Angeles, Southern California-ից ամերիկան տեսավ այդ պատմությունը։ Պիտի տեսնեին, որ ստեղ այս ժողովուրդը North Hollywood-ում թե Glendale-ում իրանք դեմ են այս հարցերում։ Ոչ ոք չի կարող ասի իրանք ինչի են դեմ, չէ՞։ Այդ խոսակցությունը ինչ վրա իրանք տանն են ուզում այդ խոսակցությունը ունենան իրենց երեխայի հետ։ Ես այդ լրիվ հասկանում եմ։ Բայց երբ որ իմ ներկայացնելուն ես չեմ կարա իմ կարծիքը դրան հայտնեմ։ Ես պիտի նայեմ ամեն ինչ objective։ Համ պիտի school board-ի հետ խոսենք, համ պիտի ծնողի հետ խոսենք։ Իրանք եթե համաձայնվեն, չհամաձայնեն, դա իմ գործը չի։ Իմ գործն է մենակ այդ երկու կողմը ներկայացնել։ Այդ ծնողը միջև վերջ պիտի այդ հարցը տանի առաջ։ Եվ այդ ցույցը գիտեմ շատ դժվար էր նայել, քանի որ այտենց ագրեսիվ ձևով ավարտվեց, բայց պիտի այտենց լիներ, որտեվ իրոք ժողովուրդը այտենց զգացված է, չէ՞, around this topic. If they're that passionate, people needed to see that they were that passionate because it made national headlines across the country. Fox News, CNN, ABC, World News Tonight, everything. And that's what needed to happen. Whether it made us look good or made us look bad, the fact of the matter is the people are very dissatisfied with the way things are happening in schools, and they need to raise that fact. I can't raise it for them because I'm not a parent at that school. They are. They need to protest. They need to go to the school board meetings. They need to write the letters. They need to make the noise. And then we come and we cover it and we show it. But we also have to show the other side because that's the way news works. It's not about picking sides, picking a moral side. I'm a mother, and of course I have my personal beliefs and my own moral stance, but that's completely irrelevant. And I have 13 years of training that's never going to allow me to pick a side either way. That's not going to happen because it's just not part of what we do. Եվ գիտեմ ցավալի է, երբ որ դու հայ ծնող ես ու նայում ես ու տեսնում ես, օ, մեր հայ աղջիկն է, ինչի մեր կողմին ավելի շատ չի ներկայացնում։ Ես իրանք չունեմ մենակ հայերի կողմը ներկայացնեմ։ Ինչա թե ես եմ ծնող։ Դա սխալ է, պիտի երկու կողմը ցույց տաս։ Բայց ինչ որ ծնողները այդ օրը արեցին, շատ ճիշտ էր, որտեվ իրանք ոնց ասեմ, they were angry and that needed to be seen.
And hopefully that'll help make a difference. Բայց դրա հետ էլ մի բան ասեմ, ծնողներ շատ կային այդ ցույցի ժամանակ, որ չէին խոսում։ Մեր reporter Eric Spillman-ը հենց ես այդ օրը դիկտոր էի, so ես նայում էի ստուդիայից։ Ամեն ինչ ես իմ աշխով տեսել եմ, որ հենց հայ ծնողներին մոտենում էր ինքը ուզում էր հարցազրույց տալ, ասում են չէ, չենք ուզում խոսենք։ Բայց ինչ ես եկել, եթե չես ուզում խոսաս։ Հենց իմաստը դա է, չէ՞։ Ներկայացրու քո կողմը, որ ժողովուրդը լսի, մայկրոֆոնը դիմաց է տա, այդ մայկրոֆոնը մենակ չի նայում LA-ի ժողովուրդը, դա հետո գնում է YouTube, գնում է քանի հազար տեղ, կարող 100 միլիոն հոգի նայի։ Այդ հենց այդ քո մոմենտն է։ Դու պիտի այդ մոմենտում ասես ինչ որ քեզ քո համար ճիշտ է։ Իսկ անձնական վերաբերմունք այս խնդրին ո՞րն է իրականում, որովհետև վերջին շրջանում բավականին հաճախ ենք մենք լսում դպրոցներում կատարվող առանձին խնդրահարույց թեմաների, առհասարակ այդ խնդրահարույց թեմաների ու ագրեսիվ դրսևորումների մասին, ընդհանրապես վերջերս մենք տեսանք նաև թե ինչպես էին մի խումբ երեխաներ ծեծում հայազգի դեռահաս տղայի, ցավալի է այս ամենը եւ ուզում եմ անձնական վերաբերմունքը հասկանալ կրթական ոլորտին, այս պահին դեռ խոսում ենք այդ ոլորտից, որովհետեւ երկու տղա ես մեծացնում, երկուսն էլ արդեն դպրոցահասակ են, եթե չեմ սխալվում, եւ բնականաբար այստեղ եւ ամենացավալի թեմաները խոսալու եւ ամենացավալի թեմաները ներկայացնելու անհրաժեշտություն է լինում եւ նաեւ լինում է երբեմն լռելու կարիք, որն ես դու ընտրում որպես մայր եւ որն ես փորձում ներկայացնել քո երեխաներին։ Այս պարագայում ճշմարտությունն է կարևոր, թե երեխայի հոգեբանության հետ հաշվի նստելը այնուամենայնիվ։ Objective լինելը ճիշտ է, բայց թեմաներ կա that the world understands good and evil, չէ՞։ Այդ միակ ժամանակն է, որ դու կարող ես հենց ոնց որ take the side of the good and you can unapologetically not take the side of the other side. And especially when it comes to when it's children suffering, stories that apply to children, that's different. There's gray areas because it's a human interest story and you're talking about suffering and no one is going to stand there and say, well, you didn't present both sides of it because you're talking about children. So there are certain moments, but I think you have to use your professional understanding of the story and approach it from that way. Եվ այս պարագայում օրինակ տարական դպրոցներում սեռական դասիրակության թեման համամիտ ես, որ պետք է դասավանդեն, թե ոչ։ Ես անձնական կարծում եմ 10 տարեկանից փոքր շատ շուտ է երեխեքի համար։ That's my personal opinion. Ես էլ երկու հատ երեխա ունեմ, 7 տարեկան տղա ունեմ, ամենամեծ տղաս։ Եվ ինքը դաժե չգիտի այդ մանրամասնությունները եւ պետք չի իմանա իմ կարծիքով հենց այս տարիքում որտեվ դրանից հետո հենց այդ թեման սկսում ես արդեն հազարատ հարց է գալիս չէ երեխային մի փոքր բան ես բացատրում ինքը 10 հատ հարց է տալիս դրանից հետո եւ այդ հարցերը այո ես որպես մայր կուզենամ ես այդ հարցերը իմ երեխային պատասխանեմ so դրա հետ ես ինքս համաձայն եմ բայց ես TV-ով դա չեմ կարող ասեմ եւ չեմ ասի կյանքում որտեվ ոչ թե որ ես ամանչում եմ իմ կարծիքից բայց ճիշտ չի դա it's our ethics code you can't take a side. Այստեղ ուզում եմ ուղղակի մի հավելում անել, հարգելի հեռուստադիտողներ, լրագրողների համար գոյություն ունեն էթիկական նորմեր։ Մենք ենթարկվում ենք հատուկ նորմերի, ինչ կարելի է խոսել, որն է թույլատրելի սահմանը մեր կարծիքն արտահայտելու եւ նաեւ նույնիսկ գոյություն ունեն կոնկրետ բառեր, դու էլ երևի դա կփաստես, որով մենք առանձնացնում ենք ուրիշի խոսքը, որով մենք առանձնացնում ենք մեր կարծիքը, որով առանձնացնում ենք նաև կոնկրետ փաստը։ Իրականում շատ դժվար է լրագրող լինել հատկապես մեր աշխարհում, երբ տեսնում ենք ակնհայտ, տեսնում ենք գլոբալ փոփոխություն եւ արժեքների, եւ հասարակարգերի, եւ առաջնահերթությունների։ Հիմա կմեկնաբանեմ ավելի մանրամասն, ուզում եմ քո կարծիքը իմանալ, որ այսօրվա աշխարհը արդեն լուրջ փոփոխությունների է ենթարկվում ու այն արժեքները, որին մենք հավատում էինք, այն արժեքները, որին դավանում էինք, փոխվել են։ Խոսքը ընտանիքի արժեքն է, խոսքը երեխաների կրթության արժեքն է, խոսքը առհասարակ մեզ շրջապատող աշխարհի նկատմամբ մեր վերաբերմունքն ու մեր պահվածքն է, հա, բոլորը փոխվել են։ Այսօր մեզ հերիք է սմարթֆոնը եւ ուրիշ ոչինչ մենք չենք տեսնում դրանից դուրս։ Ուզում եմ մի քիչ նաև դու ընդհարցակես այս թեման, թե ինչն ես կարևորում արժեքներից, ինչի մասին խոսել, եւ արդյոք հնարավորություն ունենում ես ընտրելու
քո թեման, որը ներկայացնելու ես եւ որի մասին ռեպորտաժ ես պատրաստելու օրինակ։ Okay. Դժվար հարց տվեցիր վրույր, բայց շատ թեմաներ կան, չէ՞։ Հատկապես հիմա ժողովուրդը նայում է այնց news, որը որ իրանց ձեռք է տալիս, որ իրանց մտածելակերպի հետ համաձայն է։ Ես այդ news-ի մեջ չեմ աշխատում։ Մենք աշխատում ենք շատ པարզ local TV։ Հենց որ ասենք այդ ժամանակը գալիս է, որ ես կարամ ընտրեմ ինչի մասին, որ ես ուզում խոսել, այս քանի տարվա մեջ տեսել եք ես միշտ ոնց որ փորձել եմ հայերի պատմություններ ներկայացնել, որը որ to uplift our community. It's very important for me because երբ որ ես եմ մեծանում, ես եմ news նայում, երբեք չէի լսի հայի անուն։ Այդ ազգանունները նայում ենք, the Y and IAN, որ մենք մեզ ուրախացնենք, որ հա հայը կա TV մեջ աշխատում կամ կինոների մեջ։ So հիմա շատ բան ա փոխվել, շատ առաջ ենք գնացել, ոչ թե որտեվ ես եմ ներկայացնում, բայց մեր community-ն առաջ գնացել է։ Շատ մարդ ունենք, որ they've accomplished so much, they've done so much, and it's my obligation and my privilege to be able to present their stories for everyone else to see. So that's really what I take pride in. And I think that if we as journalists, all of us understand what our niche is, and if we can represent our communities in a positive way, then that's the most authentic thing we can do. Because I can't represent the Chinese community, but I can represent the Armenian community. And I think that that's the most important job that I have while I'm at KTLA, aside from what I do on a daily basis. Գիտեմ, որ մտավախություն ես ունեցել նաև առաջին տարիներին կարիերայի, որ որպես հայ արդյոք քեզ կընդունեն որևէ հեռուստաալիքում թե ոչ, բայց պարզվել է, որ հենց հայի կարիք ունեն, հա, եթե չեմ սխալվում։ Ուզում եմ այս հարցի վրա մի քիչ կենտրոնանանք, որովհետև լինել հայ եւ աշխատել նմանատիպ հեռուստաընկերությունում կամ առհասարակ որևէ լուրջ հաջողությունների հասնել ամերիկյան համակարգի մեջ շատ բարդ է։ Ինքնուրույն միգուցե մարդիկ կարողանան կարևոր ճանապարհ անցնել, բայց շատ բարդ է ամերիկյան համակարգի մեջ բառիս համար կներեն, բայց տեղավորվել եւ առաջ գնալ։ Հայ լինելը օգնել թե խանգարել է քեզ։ Երկուսն էլ։ Երբ է խանգարել։ Սկսեմ օգնություն, երբ է օգնել։ Ես որ նոր ընդունվեցի KTLA, ինձ շատ օգնեց դա, որտեվ որպես հայ լինել LA-ում կա 5 միլիոն հայ, so իրանց պետք էր հայ աղջիկ, հայ journalist, որ այդ հայ ժողովրդին գրավիչ է։ Եվ այս 8 տարվա մեջ ես դրա դեմ շատ եմ աշխատել եւ իրոք ոնց որ հայ ժողովուրդը շատ է նայում մեր station-ը, ինձ ոնց ասեմ, այդ they give me that support։ Բայց դրա հետ էլ ես չգիտեմ իրոք իմ բասերը ինչ են մտածում, չէ՞։ Իրանք օտար ազգ են, իրանք ինձ միշտ ասում են, որ ինձ շատ են սիրում, որ հայ լինելը շատ են սիրում եւ ինձ այսքան տեղ են տալիս, որ ես հիմա տարին մեկ ունեմ կեժանվա պրոգրամա հայերի մասին հատուկ, տարվա մեջ, եթե ասենք Արցախի պատմությունը կամ հենց ցեղասպանության մասին, ամեն ինչ թողում են ես անեն եւ ոչ ոք չի նայում իմ սկրիպտը, ասում սա մի գրի, սա մի արա, ինձ լրիվ վստահում են։ So այդ կողմից լավ է, ես եմ կարծում, բայց at the end of the day ես չգիտեմ իրանք ինչ են մտածում։ Կարող է որևէ մի գործ ա եղել եւ ինչ չեն տվել, քանի որ հայ եմ, բայց չգիտեմ դա։ Ու դու կյանքում չես կարող հասկանաս դիմացինի ոնց ասեմ bias-ները, չէ՞։ Իրանք ոնց են մեզ նայում, իրոք կաղա իրանք ուրախանում են նայում, բայց կաղա դրա հետ էլ իրանք հայերին կաղա չեն սիրում, որտեվ հայերին չսիրելը ոնց ասեմ, ամերիկացու համար դժվար չի։ Սա բավականին ցավալի կետ է, որովհետև որքան էլ մենք հանրությանը հայտնի ենք մեր ձեռքբերումներով, նաև մեր միջավայրում բավականին լուրջ խնդիրներ կան եւ մեր համայնքը իրականում թերևս չպրոյեկցենք համայնքի վրա, այլ առանձին անհատներ բավականին լուրջ խնդիրներով հայտնի ենք այս համայնքում։ Դրա համար նախորդիվ խոսում էինք նաև արժեքներից։ Ուզում եմ հասկանալ որպես մայր նախ եւ առաջ եւ որպես կին այս պարագայում ինչ արժեքներ կան, որոնք դու կարեւորում ես։ Ամեն ինչը կարծում եմ սկսում է համեստությունից եւ ես դա ինձ վրա եմ ընդունում եւ փորձում փոխադարձեմ հենց երեխաներից, որ իրանք էլ հասկանան, կապ չունի իրանք ով են, որտեղ են դպրոց գնում, ում են ծանոթանում, ինչ գործ են ուզում անում, ամեն ինչը համեստությունից է սկսում եւ դու պետք է հասկանաս ինչ որ ուզում ես դու անես կյանքում, եթե ստեղից չսկսես, ստեղ չես կարող երբեք հասնես։ Եվ ես դա ես շատ լավ գիտեմ։ Ինձ ցավալի է, որ հայերը մեկ-մեկ չենք հասկանում դա, եւ մենք ուզում ենք բոլորս մասնագետ լինենք, եթե աշխատող չենք եղել, դա անհնար է։ So ես ամեն ինչը ես հիմա news-ից
ուրիշ բաների, ոնց ասեմ, ուրիշ profession-ների մեջ եմ ես հետաքրքրված։ Եվ ես դրանք չեմ մոտենում, քանի որ ես Էլլինա Աբովյանն եմ, ինձ պիտի գործ տակ, ոչ, ես իրանց մոտենում եմ եւ հարցնում եմ, որտեղից կարող եմ սկսեմ, որ սովորեմ, կապ չունի ես ով եմ։ Բայց քանի որ ինձ է դա պետք, ես պիտի սկզբից քեզ ցույց տամ, ես ինչի եմ քեզ պետք, չէ՞։ If I don't bring value to a situation, then I'll never approach it. And I think humility is very important that Armenians sometimes lack, is that we want to be, 10 steps ahead and we're not quite sure how to even, cross the street yet. Այս շատ հետաքրքիր կետեր ես առանձնացնում, հատկանշական է, որ այդ առումով դու երեխաներիդ համար շատ լավ օրինակ ես, թե ինչպես պետք է ամենազրոյական կետից հասնել բարձունքների։ Ինչ են ուզում։ Եվ այդ ուզում ճանապարհը շատ երկար պայման չի որ լինի։ Ասենք ուրիշ ռեպորտերների համար Լոս Անջելես գալը 10 տարի է տևում։ Ես այդ ամեն ինչ արեցի 4 տարվա ընթացքում, որտեվ ոնց ասեմ, շատերը չեն մոտենա news director եւ ասել ես կգամ որպես cameraman, չէ՞, հատկապես որպես կին։ Բայց ես քանի որ դա արեցի, ինձ ոնց որ քանի տարի էտի առաջ գցեց։ Եվ ես բոլորին դա կասեմ, կապ չունի որտեղից պիտի սկսես, պիտի անես գործը, բայց եթե ճիշտ անես ու լավ անես, ճիշտ մարդը քեզ կնկատի։ Երբ խոսում ենք այստեղ ապրող հայկական համայնքի մասին, քեզ Արաքսիա Կարապետյանին, վստահ եմ մի շարք այլ անուններ կլինեն նաև ամերիկյան մեդիայում աշխատող, պետք է մեծ կրեդիտ տանք, այսպես շնորհակալություն հայտնենք կատարած աշխատանքի համար։ Ինչքանով է դժվար հայ մնալ այս իրականության մեջ։ Մենք ձեզ տեսնում ենք համահայկական ամենակարևոր իրադարձությունների կենտրոնում։ Մենք տեսնում ենք նաև, թե ինչպես եք այդ ամենի մասին հաղորդում, եւ շատ կարեւոր է այստեղ հայ մնալու նուրբ արվեստը, որովհետեւ չես կարող օրինակ ամերիկյան TV էկրանից ասել մեր թշնամին մեզ ջարդում է։ Իհարկե չէ։ Հայերը շատ կուզեին, որ ես ասեի, բայց ու կարող է ես իրոք հենց տենց մտածում եմ, բայց ես բարձր չեմ կարող տենց ներկայացնեմ։ Ես ամերիկացի եմ, բայց հոգով հայ եմ, եւ դա շատ մեծ բան է ասել, որտեվ ես չեմ կարող ասեմ հենց TV-ով ես հայ եմ մենակ, չէ՞, ես Ամերիկայում եմ ապրում, ես տեղ եմ մեծացել։ Ամերիկայի շնորհիվ է, որ ես կարողացել եմ այսքան առաջ գնամ։ Իմ երեխեքս տեղ են ծնվել, ես տեղ եմ ապրում, ապագան տեղ ասու, ես ամերիկացի եմ, ամեն ինչով, բայց հոգով հայ եմ բարձա։ Այսօր ես աջապ սանդալ եմ տանը սարքել։ Այդ հայ լինելով է այդ ամեն ինչը ստացվում, չէ՞, ոչ թե ամերիկացի լինելով։ Սա պիտի հասկանաս դու երբ ես հայ, երբ ես ամերիկացի։ Ու հայ լինելով իմ այդ հյումորն է, իմ ոնց ասեմ, խոսելու ձևն է, it's all those things, but when it comes to the professional aspect, you are American. Եթե միջև դա չհասկանաս, you'll never be successful in America. Շատ կարևոր մի կետ կա նաև այդ ճանապարհին, որ դու զգացել ես այդ մեծ աջակցությունը ընտանիքիդ կողմից, բայց որ առավել կարևոր է ամուսնուդ կողմից։ Երկար ժամանակ դու չապրելով Լոս Անջելեսում ամուսնացած լինելով, ամուսնուդ թողել ես այստեղ, գնացել ես ուրիշ քաղաքում քո աշխատանքն ավարտել, հետո շաբաթը մեկ հավանաբար տեսնվել եք, կպատմես այդ պատմությունը եւ արդյոք ամուսնու կողմից, այսինքն ավելի ընդարձակ էլի, սիրելի մարդու կողմից աջակցությունը ինչքանով է կարևոր մասնագիտական հաջողությունների հասնելու համար։ Այդ ժամանակ ճիշտ ասած մենք երկուսս էլ մեր ոնց որ we're working on our passions, on our careers, so we had a single purpose. Չէ՞ որ առաջ գնանք կյանքում, so ոնց որ ինքը իր աղությունով էր աշխատում, ես իմ աղությունով եմ աշխատում, բայց դրա հետ էլ եթե այդ մեկին չունենաս քո կողքը շատ դժվար է, որ քեզ այդ ոնց որ այդ ուժն է, այդ what's the word? The support system. You have to have that. It's very important. Այդ շատ դժվար է, որ օրվա վերջում գաստուն եւ չունենաս այդ մեկին, որ զանգես եւ օրիդ մասին պատմես։ So այդ ինձ համար շատ մեծ բան էր։ Ես մինչև այսօր տեսնում եմ ձեզ տարբեր միջոցառումների, որտեղ միասին այցելում եք ու անհնար է չնկատել այդ ներքին կապը, այդ ջերմությունը ու այդ սերը, անհնար է չնկատել իդեպ եւ հետաքրքիր է այդ աջակցությունը մինչև այսօր կա թե ոչ ու եթե կա ոնց է դրսևորվում, որովհետեւ դա ամենադժվար աշխատանքն է վաղ առավոտյան ժամը 3-ին 4-ին գնալ աշխատանքի, հետո անընդհատ զբաղված լինել, ոնց ես կարողանում ժամանակդ կազմակերպել այնպես, որ ամուսնու, երեխաների եւ գործի համար ճիշտ բաշխում լինի։
Կարծում եմ հենց ամուսնուն վերաբերյալ ամեն ինչը սկսում է ընկերությունից եւ հարգանքից, չէ՞։ Ինքը մենք նախ եւ առաջին իրար շատ լավ ընկերներ ենք։ Բայց դրա հետ էլ ինքը հարգում է ինձ որպես կին լինելով, որ ես իմ կարիերան ունեմ, ես իմ սերը ունեմ տնից դուրս, չէ՞։ Իմ հետաքրքրությունները ունեմ տնից դուրս։ Եվ եթե ինքը որպես տղամարդ if he wasn't confident enough, ինքը երբեք դա չէր հասկանա, բայց քանի որ ինքը այդ ամեն ինչը նկատում է, տեսնում է ինձ մեջ that I have the passion for it, I have the drive for it, ոնց որ ինքն էլ է ուրախանում, որ տեսնում է ես առաջ եմ գնում։ Իսկ երեխաները Մեծ տղաս ինքը կարծում է ես փողոցի վրա եմ աշխատում։ ինչ ասում։ Դասատուն իրան մի օր հարցրել էր. «Մամա, ինչ գործ անեմ»։ Ասում փողոցի վրա է աշխատում։ Եվ So, էտա։ Տանը էտ են կարծում, իրանք առավոտյան ինչ չեն նայում, իրանք մուլտիկ են նայում, so մամայի գործը իրանց համար։ դեռ փոքր են հավանաբար։ Դեռ փոքր են, փոքր է, շատ փոքր է, 4 տարեկան է ընդամենը։ Չեն պատկերացնում իրականում ինչ կարևոր աշխատանք ես անում, բայց վստահ եմ նաև ունեն իրենց պատկերացումը, թե իրենք ինչ են ուզում անեն ապագայում, ինչ երազանքներից են խոսում։ Մեծ տղաս ուզում է soccer player լինի։ Փոքրը դեռ պարզ չի։ Իսկ Հայաստան շատ ես գնում։ Չէ, 17 տարի, 20 տարի չեմ եղել։ Օ, Բայց կուզեմ գնալ, կուզեմ երեխեքիս այնտեղ կնքել։ իսկ ինչ ես պատկերացնում Հայաստանի մասին, ինչպիսին ես պատկերացնում Հայաստանը։ Բայց անկեղծ, խնդրում եմ մի քիչ պատկերացում փոխանցի։ Ես վախում եմ Հայաստան գնալ, որտեվ չեմ ուզում տխրեմ, չեմ ուզում աղքատություն տեսնել, չեմ ուզում տեսնեմ երեխեքի, որ այդ պահանջը ունեն, որ ես տեղ չեմ տեսնում, չէ՞։ So ես իրոք վախում եմ Հայաստան գնալը, բայց դրա հետ էլ շատ եմ ուզում գնամ տեսնել այդ ակտիվությունը, the vibrancy, շատ լավ բաներ եմ լսել, որ շատ եվրոպական է հիմա Հայաստանը դարել, այդ ամեն ինչը փոխվել է, որ իրոք ազատ կարող ես դուրս գնաս եւ and enjoy the city like a European. So դա շատ կուզենամ եւ կուզենամ գնալ ավելի in the outskirts to see the nature. And to live it and to absorb it and to look at it not just as an Armenian but also as an American and also as an Armenian. It'll be a unique experience. Հայաստան պիտի պատրաստված գնաց այնպես հենց կոնկրետ դու, որովհետև շատ աստղային ընկալում եք Հայաստանում եւ ամենուր ձեզ շրջապատելու են, նկարվելու են, պատրաստված եղեք, անպայման նաեւ ձեզ հետ ունեցեք անպայման նաեւ անվտանգության թիմ։ We'll see. I don't know. Ինձ դա շատ անհավատալի է, որ ինձ ճանաչում են Հայաստանում, որտեղ ինձ թվում է ինձտեղ են չեմ մենակ ճանաչում։ So եթե տենց է, ուրեմն շատ զգացված եմ and տեսնենք։ Միացյալ Նահանգներ տեղափոխվել եք, երբ դու եղել ես 1 տարեկան, հավանաբար իրականում դա նաև բավականին դժվար ժամանակաշրջան է եղել եւ ծնողներդ վստահ եմ որոշակի պատկերացում ունեցել են քո ապագայի մասին։ Ինչ էին ուզում եւ ինչ էին պատկերացնում ծնողներդ քեզ ու քո եղբոր համար։ Ես հենց փոքր տարիքից բեմի վրա եմ եղել։ Theater եմ արել, ասենք 4 տարեկանից դաժե։ So կարծում ծնողներս հենց այդ տարիքից է զգացել են, որ ես մի բան կանեմ in performance based։ Ու ես չէի թաքցնում դաժե այդ տարիքում, որ ես ուզում եմ տելեստուդիայի համար աշխատեմ, որ ուզում եմ կինոների մեջ աշխատեմ։ Իրանք այդ ամեն ինչը տեսել են ինձ մեջ փոքր տարիքից։ So հասկացել են, որ ինքը տարբեր ուղղությունով է գնալու։ Ես չէի գնալու, ասենք, I don't know, finance կամ law-ը վրա։ Իրանք գիտեն, որ ինքը տարբեր անձնավորություն է, ինքը տարբեր ճյուղով է գնալու։ Իսկ իրենք ինչով էին զբաղվում առաջին տարիներին, երբ Միացյալ Նահանգներում էին։ Առիթ ունեցել եմ ծանոթանալու մայրիկիդ հետ, իդեպ գեղեցկուհի մայրիկ ունես ու անչափ դրական էներգիայով, եւ շատ ուշադիր հետևում է հայկական մեդիային, հայկական լրատվամիջոցներին եւս, բավականին հետաքրքրված է իրադարձություններով։ Ինչով էին իրենք զբաղվում, երբ նոր էին եկել Միացյալ Նահանգներ, դասական սփյուռքի մոդելն էր, թե ինչ էին անում։ Հայաստանում մամաս բաներ, դասատու, biology and chemistry, որ եկանք ստեղ, իրանք բարձա ոչ լեզուն գիտեին, ոչ հոգու չենք ճանաչում, so էլի ամենաներքևից ենք սկսել։ Մամաս pharmacy tech աշխատեց առաջի քանի տարին, հետո մենք ընտանիքով բիզնես ունեինք, պապայիս հետ էր աշխատում, հետո մամաս անցավ ավելի բան, skin care and aesthetics։ Պատահական չէր այս հարցը, որովհետև սա նույնպես պատմություն է այն մասին, թե ինչպես են մարդիկ հաղթահարում դժվարությունները եւ իրենց արժեվ դրված նպատակը իրագործում։ Արդյոք դու կարող ես հիմա վերջնական փաստել, որ
քո նպատակը իրագործել ես կամ երազանքներդ իրականացել են ամբողջապես։ Կա նման բան։ Ոչ, երազանքներ ես դեռ շատ ունեմ։ Օրինակ, կիսվիր մեզ։ Բոլորը չեմ կարող դեռ պատմեմ։ Նախ եւ առաջին կուզենամ շարունակեմ հենց այս գործում, որ ես ունեմ, որտեվ it's a big privilege and a big platform and I love what I do genuinely. So I'd like to continue to do that. This is a very competitive business. And I would like to see where it goes in the future. But at the same time, I have other interests in telling stories beyond the news, whether it be in television or in films, and I think that's what would be next for me. So we'll see. Ես փորձել եմ հնարավոր բաց աղբյուրներից տեղեկատվություն գտնել նաև ֆինանսական մասով, բայց բավական ընդհարցակ մոտեցում է այստեղ տված։ Հիմա թույլ տուր KTLA-ում Էլլինա Աբովյանի տարեկան աշխատավարձը, խոսում ենք տարեկան, բաց աղբյուրներում նշված է 40,000-ից $110,000։ Ոչ, դա սխալ է։ Ավելի շատ թե ավելի քիչ։ Շատ ավելի շատ։ Շատ լավ։ Էլլինա Աբովյանի net Եվ worth-ը online գրածը 42 տարեկան եմ, դա էլ է սխալ։ Դա էլ է սխալ, Այո։ 25 տարեկան է Էլլինա Այո, Աբովյանը, այո։ հարգելի հեռուստա։ Էլլինա Աբովյանի net worth-ը բաց աղբյուրներում, սա կարողության մասին է խոսքը, նշված է էլի 1 միլիոնից 5 միլիոն։ Ես չգիտեմ սա ով է գրում, եւ ինչի են գրում, եւ չգիտեմ ինչի ում հետարքիր կլինի դա։ Բայց սխալ թիվ է գրած։ Ամեն ինչն է սխալ է։ Դա computer generated, AI generated information է, so ինձ ոչ ոք չի երբեք զանգել հարցրել իմ եկամուտը կամ ես նախ եւ առաջին ես այդ կյանքում չէի բաց խոսա դրա մասին, բայց սա սխալ է։ Իսկ առհասարակ աշխատանքը ֆինանսապես բավարարում է թե ոչ, եթե չխոսենք թվերով, այլ խոսենք բավարարվածության զգացողությունից։ Ի վերջո փողը էներգիա է, որը շատ եմ սիրում կրկնել, եւ փողը մեզ մոտիվացնում է շատ հաճախ նաեւ։ Քո պարագայում բավարարում է քեզ աշխատանքը ֆինանսապես։ Այո։ Նյուզի մեջ ով աշխատում էր, ասենք 10 տարի առաջ, տարբեր էր, բայց հիմա մի քիչ փոխվել է այդ վճարքի կողմից, բայց այո, բավարար է, ասենք reporter-ը կարա աշխատի, ինչ որ բժիշկն է աշխատում, նայած որտեղ ես աշխատում, նայած ինչ գործ ես անում, նայած քո experience-ը, բայց կարծում եմ, որ բավարար է, I think it's fair։ Աշխարհի ամենավտանգավոր մասնագիտությունների շարքում նաև առանձնացնում են ժուրնալիստիկան, լրագրությունը, ու հիմա ես տեսնում եմ քեզ քո շքեղ արտաքինը, քո նրբությունը, ու չեմ պատկերացնում, թե ոնց կարող է Էլլինա Աբովյանը, օրինակ, լինել ահաբեկչական ակտի հենց կենտրոնում ու ցույց տալ, նկարել, հաղորդել այնտեղից։ Ամենադժվար աշխատանքը, որը արել ես դրսում, որն է եղել։ Նախ կանացի լինելը եւ ուժեղ լինելը դա երկու տարբեր բան է։ Այդ ուժը գալիս է մեջից եւ այդ ուժը միշտ ինձ հետ է եղել։ Ամեն օր կարա վտանգավոր լինի։ Ես ժամը 3-ին տնից դուրս եմ գալիս եւ ես չգիտեմ ուր եմ գնում եւ ինչ եմ անելու։ Այսինքն գիտեմ ինչ եմ անելու, բայց ես չգիտեմ ինչ եմ հայտնաբերելու, չէ՞։ Եվ հիմա շատ վտանգավոր է, հատկապես Լոս Անջելեսում լինելը, հոմլեսի բանը, գողությունը, այդ ամեն ինչը մենք տեսնում ենք։ Ժողովուրդը երբ որ նայում է մեզ, տեսնում է մենակ TV-ով, ինչ որ glamorous է, ասենք մազը, մեյքափը, հագուստը, ամեն ինչ գեղեցիկ է, չէ՞ երևում, բայց ինչ որ մենք ենք տեսնում, շատ տգեղ է։ Եվ ամեն օր է դա, հատկապես հիմա։ LA-ին շատ է փոխվել այս վերջի 8 տարվա, 9 տարվա մեջ եւ մենք այդ ամեն ինչը տեսնում ենք։ Ամենադժվար պատմություն չեմ կարող ասեմ։ Ինձ համար ամենադժվարը չի ինչ որ վտանգավոր է, ինձ համար ամենադժվարը ինչ որ ասենք սրտից մոտիկ է գալիս։ So եթե պատմություն լինի երեխեքի մասին, այտենց մի բան լինի, ինձ մենակ դա է ինձ դժվարություն տալիս։ Մենք սովորաբար սովորում ենք նաև ինչպես սառնասիրտ լինել։ Ունես դու որևէ դեղատոմս, թե ինչպես կարող ես սառնասիրտ լինել եւ ինչպես կարող ես հաղթահարել աշխատանքից հետո մնացած այդ տհաճ զգացողությունները։ Ես փորձում եմ ինձ վրա չընդունել, ասենք ինչ թեմա որ լինում է, նախ օրը այնքան արագ է անցնում։ Ես այդ թեման արագ կարդում եմ, գրում եմ, լրագրում եմ, հարց ու փորձ եմ անում, ներկայացնում եմ, բայց հետո գնում եմ տուն եւ ունեմ երեխեքի զբաղմունքները, իմ առօրյա գործերը, ու այդ ամեն ինչը մոռանում է շատ շուտ մոռանում եմ, չէ՞, առավոտի ինչի մասին եմ ես խոսել։ Թեման էրա լինում, որ ճիշտ է, մնում է մեջ հետ, բայց էլի էդի հետ գալիս է այնց բաներ, որ ասենք ինձ է
մոտիկ, այդ մենակ կարա լինի երեխաների պատմություններ։ Բացի դա մեծ մասը թեմաների ես կարամ հենց սառը սրտով մոտենամ, որտեվ պիտի սառը սրտով մոտենամ, թե չես կարա դու երկրորդ օրը գործի գնաս։ Եթե ամեն ինչ դու ընդունես, ամեն ինչ քեզ վրա վերցնես, դա շատ սխալ է։ Իսկ ուրիշ տարբերակ կա, որով դու փորձում ես առհասարակ կտրվել առօրյա աշխարհից, մոռանալ դժվարությունները ու խաղաղվել։ Որտեղ է այդ փոքրիկ խաղաղանկյունը։ Ինձ համար տարբեր բաներ է։ Ես ինքս երբ որ ուզում եմ հանգստանամ կամ գնում եմ վազելու կամ hiking, այդ բնության մեջ լինելը, այդ to see the view, այդ ամեն ինչը ինձ փոխում է եւ հանգստացնում է եւ համ ֆիզիկապես, համ emotionally։ Բացի դա ընտանիքիս հետ լինելը ինձ ամենամեծ հաճույքն է, ընկերներիս հետ, այդ ամեն ինչը ես շատ եմ սիրում։ And I love to cook and that always relaxes me. So it's creating things, right? When something is impacting me a lot and it's impacting me negatively, the only way I can change that is if I create new energy. So if I'm cooking something, I create a new energy. If I see a friend, it's creating new energy. If I'm with my kids, it's creating a new energy. So I have to do that. I have to give myself to something new so that I can forget what I just experienced. Էլլինա, մենք երկար կարող ենք խոսել նաև հաջողությունների անցած ճանապարհի մասին։ Մի շատ կարևոր կետ կա, որը այնուամենայնիվ ինձ հետաքրքրում է ու վստահ եմ շատերն են հետաքրքրվում, արդյոք դժվար չէ այս աշխարհում Միացյալ Նահանգների մեդիա տիրույթի մասին է խոսքս, մնալ կայուն, մնալ պինդ եւ շարունակական առաջ գնալ։ Ճանապարհը այստեղ հստակ է, այսինքն դու գիտես քո հաջորդ կետը, թե միշտ լինում են տատանումներ, անակնկալներ, խոսքը անձնական ու մասնագիտական աճի ճանապարհի մասին է։ I'll say this in English, and I think this is a really good quote. You don't attract in life what you want, you attract what you are. Չէ՞։ Ես կարող եմ շատ բան ուզենամ կյանքում, բայց մինչև ես չդառնամ արժանի, կյանքում ինձ համար չի լինելու դա։ So ես չգիտեմ վաղը ինչա լինելու, աշխարհը միշտ փոխվում է։ Կարող է վաղը հենց CNN-ի ամենամեծ գործը տան հայի։ Ես չգիտեմ, չէ, ինչա լինելու կյանքում, եւ ում գործը չի դա մտածելու մասին։ Ես մենակ ինձանից կախված է ով եմ ես, եւ ես ինչ եմ ինձանից ներկայացնում, եթե ես կարամ լինեմ իմ ամենալավ the best version of myself, աշխարհը այդ դա կընդունի եւ ինձ առաջ կտանի։ Ես շատ եմ դա հավատում։ Միջև դու քեզ վրա չաշխատես, միջև դու չնայես քո սխալերը, քո ճշտերը, քո your positive qualities and your negative qualities and work on that, եւ դու իրոք քո քեզ հետ լինես անկեղծ, առաջ դու չես գնա կյանքում, որտեվ եթե դու քեզ վրա չես աշխատում, բայց դու մտածում ես աշխարհը սենց է, ժողովուրդը սենց է, ինձ սենց չեն նայեն, ինձ կնայեն, օրդ կգնա դրա վրա։ And you can't control the world, you can only control yourself. So դու եղի այդ մարդը ու մի մտածի մնացածի մասին, դռներ բացվում է, եւ ինձ իրոք եղել է այտենց, որ ճիշտ մարդուն հենց you'll meet them when you least expect it. Ես իրոք դրան հավատում եմ։ Եվ որն է հաջորդ կետը, որին ուզում ես հասնել։ Նշեցիր մի փոքր ու հավանաբար ուզում ես ավելի գաղտնի պահել դա քեզ համար, բայց ավելի մեծ երազանք ու նպատակդ որն է, թե մասնագիտական, թե անձնական եւ թե երեխաների համար օրինակ, հա։ I'm very blessed to be where I am. I don't take anything for granted. I just want to continue to live and to really live. I think when you become a certain age and you've achieved so much, the next step is how do you live in your most authentic self? You stop worrying about how to please other people, you stop worrying about doing what's going to make you the most money, and you stop worrying about how to reach a certain status in life. And you start to ask yourself, what's going to make me feel truly alive and what's going to make me feel really happy? And I think that's where I am at this stage in my life. I've worked very hard for a very long time, and now I want to do what is going to fulfill me on a deeper level and not just a professional level. So իմ մյուս կետը դա է հենց, որ հասկանամ իրոք ինչա ինձ ուրախացնում եւ դրա ուղղությամբ աշխատեմ, because շատ հեշտ է ոչ թե շեղվել, բայց կենտրոնանալ professional, but there's more to life than that. Հետաքրքիր է։ Ստուգ ես դա պիտի սովորեմ, հենց հիմա հիշեմ։ Տարիքից է գալիս վրիճան։ Ոնց ես։ Լավ է, good. How are you? Good. Լավ է, դու գոհ ես։ Շատ։ Okay. Hide innocence.